Մաման, այս փոքրիկ երևի թե 2 տարեկան է։ Ճանապարհային ոստիկանությանը պատկանող ավտոմեքենայում ավելի քան 30 րոպե ինձ սպասում է հարազատներից որևէ մեկին, իսկ նրանք չկան ու չկան։ Վանաձորի Նարեկացի փողոցի բանուկ հատվածներից մեկում փոքրիկին մոլորված գտել էին մայրուղում ծառայություն կատարող ճանապարհային ոստիկանները, ոչ անունը գիտի եւ ոչ էլ որևէ այլ տվյալ, որ կարող է օգնել իրեն։ Միայնակ դուրս է եկել փողոց եւ հայտնվել է փողոցի բանուկ մասում։ Անմիջապես կանգնեցինք եւ երեխային փողոցի բանուկ մասից անեցին։ Ոստիկանները ծառայողական մեքենայով փոքրիկին տեղափոխեցին ոստիկանության Վանաձորի մոտակա բաժին եւ այդ մասին տարածեցին հաղորդագրություն։ Քիչ անց հայտնվեց նրա մայրը։ Պարզվեց, որ փոքրիկը Լաուրան է, ընդամենը 2 տարեկան, իր երրորդ երեխան է 3-րդ ամուսնուց։ Հարցակնող ոստիկանին էլ բացատրեց, որ ամուսնու Լաուրայի հոր ծննդյան առիթով նրա շիրիմին գնալու պատճառով փոքրիկին թողել էր հարևաններից մեկի մոտ, որտեղից էլ նա փախել էր։ Գերեզմաններ, որ ծաղիկներով գրեմ 29 ու արտակ։ Աստվածներ իշտեր անելու էի։ Բայց օրմանը այսպես ելելու էր, խոսեցս կտանել։ Սա առաջի դեպք չի դիմիշ փախնում ադանություն չի։ Փարքաստո այս անգամ էլ էր Լաուրան առանց փորձանքի գտնվել։ Նման դեպքեր հազվադեպ են գրանցվում Վանաձորում, սակայն գրանցվելու դեպքում ոստիկանները հատուկ ընթացակարգով են վերաբերում գործին եւ հատուկ ուշադրության կենտրոնում պահում նման ընտանիքներին։ Նման դեպքերում մենք անմիջապես արձագանքում ենք քաղաքապետանի խնամակալության օգաբարության հանձնաժողովի հետ։ Երեխան հանձնում է, եթե ծնողը չի գտնում, հանձնում է բուժ հաստատություն կամ մանկատուն, մինչեւ օրենքով սահմանված կարգով երեխայի հետագա խնամքի հարցը կլուծվի։ Ուրախալի է, որ երեխան գտնվեց ողջ ու առողջ, սակայն ցավալի, որ գրկախառնության փոխարեն փոքրիկին մայրը ցավ պատճառեց։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։